Գլագարակի միջնակարգ դպրոցի 8-ի դասարանն է։ Այստեղ դասավանդողներն այսօր համայնքի ուսուցիչները չեն դասերն անցկացնում Վանաձորի 4-րդ դպրոցի ուսուցիչները։ Մարզի ղեկավարի անմիջական հանձնարարականի համաձայն մարզի տարբեր համայնքների կրթական հաստատությունների միջև մեծ ոգևորությամբ անցկացվում հեռավար դասընթացներ։ Այս նախաձեռնությունն էլ ծնվել է հեռավար դասընթաց անցկացնելու արդյունքում, որն էլ Մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության կողմից ողջունվել է։ Եվ մենք 5 մասնագետով որոշեցինք գալ եւ տեսադասերի, տեսասայիկների միջոցով դասերից տեղում անցկացնել։ Հիմնական ինձ համար նպատակ էր հետապնդում փորձի փոխանակումը։ Smart Մարզուղին բռնած մարզում մարզի ղեկավարի հանձնարականով դպրոցներում ստեղծվել են smart դասարաններ, հագեցվել անհրաժեշտ գույքով էլեկտրոնային գրատախտակներով։ Այս դասն էլ անցկացվեց վերը նշվածի արկայությամբ։ Ճիշտն ասեմ, նույնիսկ մի փոքր զարմացել եմ, բավականաչափ ակտիվ երեխաներ էին, ակտիվորեն մասնակցում էին դասին ու կարելի է հասկանալ նաև, որ երեխաները ինքնին ավելի պատասխանատու ձևով էին պատրաստվել այսօրվա դասերին, բայց ընդհանուր բնույթով բազային հիմքային գիտելիքները բավականաչափ հարուստ էր երեխաների մոտ, չէի ասի, որ կարելի է տարբերակում դնել գյուղական բնակավայրերի և քաղաքային բնակավայրերի մեջ։ Մարս կենտրոնից Գյուլագարակում դասավանդեցին 5 մասնագետ՝ աշխարհագրություն, հանրահաշիվ, հայոց լեզու, երկրաչափություն, անգլերեն և ֆիզիկա առարկաների։ Այդ երեխաները փառք Աստծո շատ լավ մասնակցում են, շատ հետաքրքիր է, շատ հաճելի և շատ ուսումնալի գործ է սա, ծանր բան է։ Վերջում կանցկացվեն նաև դասակնարկումներ, կքննարկվեն դրական ու բացասական կետերը, երկողմ ուսուցիչները կհասկանան իրենց հետագա անելիքները։ Իսկ հաջորդիվ Գյուլագարակի դպրոցի ուսուցիչները կդասավանդեն 4-րդ դպրոցում։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Գյուլագարակ։